մասնակցենք դիզայներ Արման Նուրի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք պայքարի առաջի օրվանից շարժման մասնակցում եք։ Ես ուզում եմ ձեր կարծիքն իմանալ այս իրավիճակում ինչ պետք է անի մեր մտավորականությունը։ Ինչու մտավորականների մի մասի ձայն այսօր լսելի չէ։ Գիտեք, ես համարում եմ, որ ով որ մտավորական է այստեղ, ով որ գիտեք, տաղանդավոր եւ մտավորական, դա տարբեր հասկացողություններ են, խնդրում եմ մի խառնեք մեկը մյուսի հետ, այսինքն մենք ունենք շատ տաղանդավոր մարդիկ, բայց իրենք մտավոր չեն, մտահոգ չեն մեր երկրի ապագայի համար, մտահոգ չեն այս ամեն կայանալիքի համար, հա դա մեղադրելու չի, մտահոգ չեն եւ վերջ, մտավոր չեն այսպեսով։ Եվ ովոր որ մտավորական է այստեղ, թող չնեղանա ոչ մի իմ գոլեգա, թող չնեղանա ոչ մի իմ, չգիտեմ, նույն ոլորդում աշխատող, արվեստի մշակույթի ոլորդում աշխատող անձ, թող չնեղանա, թող վերցնի իր վրա, եթե այստեղ չի, ուրեմն թող վերցնի իր վրա, իրեն եմ հղում, հենց այս խոսքս։ Գիտեք, ես դեռ 3-3.5 տարի առաջ իմ մեջի վրա մի հատ գրառում արեցի, որով ես հայտարարեցի, որ եթե այս կառավարության մի օրինակ բերեք, որ ճիշտ է խոսել, ու դա ճիշտ է վերջում եղել, ճշմարտություն է եղել, ես իմ ցանկացած աշխատանքներից մեկը տալիս եմ այդ մարդուն, ով այդ օրինակը կբերի։ Տվյալ գրառումը կախված եղավ մոտ 4 ամիս, ոչ մեկ չկարողացավ ինչ որ մի օրինակ բերել։ Հիմա էլ լիքը սուտ կա համացանցում, լիքը սուտ կա, էլ չգիտեմ, ես շարժումը կապում են ռուսամետության հետ, էլ չգիտեմ ինչերի հետ, էլ ինչի հետ ասես կապում են։ Ոչ, սա ճշմարտության շարժումն է, ստի դեմ, մենք հոգնել ենք ստից, ժողով դուք չեք հոգնել, դուք էլի հավատում եք, այսքանից հետո կարելի է հավատալ, կարելի է հավատալ այսքան ստից հետո, մեկ օրինակ բերեք ճշմարտության, մեկ օրինակ, 6 տարվա ընթացքում, մեկ խոսք, որը ճշմարիտ է եղել, ամբողջը սուկա, ամբողջը ծերից մինչև ծեր։ Եվ սա համբերության բաժակն է, որ մենք դուրս ենք եկել ճշմարտության ստի դեմ, այսքան։ Միանշանակ վստահ եմ, եթե այստեղ եմ, որ դրականա լինելու իմ այս ամեն ինչի հանգուցալուծումը, եթե այստեղ եմ, ապա վստահ եմ, դա միանշանակ է, եւ եթե դուք եք այստեղ, դուք եք վստահ, որ եկել եք, ճիշտ է։ Եվ ես փոչ եմ անում ուղղակի բոլորին կողմնորոշվել վերջնականապես եւ չվախենալ ինչ-որ մանր, մունր կենցաղային իրենց խնդիրները չդնել ավելի առաջ, քան իրենց ճշմարտության պայքարի խնդիրը, քան իրենց երկրի մտահոգ լինելու խնդիրը, թող իրենց կենցաղը չբերեն այս արթակ, հա, խնդրում եմ։ Ուղղակի ուշի մեղեք եւ ուշադիր եղեք, մենք այս երկրի տերն ենք եւ մենք ենք իրավասու լուծել այս երկրի ճակատագիրը։ Պարզան ասել եմ, որ այսօրվա հանրահավաքը վճռորոշ եւ կարեւոր է լինելու, շատ կարեւոր ուղերձներ են հնչելու, ինչ կուզեիք լսել հարթակից այսօր։ Ես վստահ եմ Սրբազանի ամեն խոսքի մեջ եւ վստահ եմ, որ շատ կարեւոր ուղերձներ են հնչելու, չգիտեմ ինչ, չեմ կարող նախապես գուշակել եւ միասնաճյուղի գուշակման, ես միակ բանը ինչ կարող եմ ինքս ասել, հա, մենք չունենք հայ, որին պետք է տանք կոտորելու, մենք չունենք հայրենիք, որին պետք է, որը պետք է վաճառենք ու, չգիտեմ, տանք մեր թշնամուն, մենք չունենք Հայաստան, որը պետք է մասնատենք եւ տանք մեր թշնամուն, մենք չունենք Աստված, որին պետք է ուրանանք, այդիս պատճառով ես կկրկնեմ մեր այս օրերի երկի բառերը, հայ, Հայաստան, հայրենիք եւ Աստված, միասին։ Եվ ակնկալիքների մասին խոսեցիք, արդեն հիմա ուզում եմ, որ ոչ հղեք հայ ժողովրդին, ձեր հետևորդներին, այն մարդկաց, ովքեր այս լայնուղի եթերում հետևում են մեզ, որ միանան կոչեն։ Եվ ինչի համար միանան։ Միանան ճշմարտության համար, չեք հոգնես ստից, չեք հոգնես ստից, 6 տարի մեզ ստում են, մի ճշմարիտ բար չի հնչել 6 տարվա ընթացքում, օրինակ բերեք մի ճշմարիտ բարի, օրինակ բերեք մեկ ճշմարիտ խոսքի, 6 տարի անընդ մեջ ստել են մեզ, չեք հոգնել, դեռ շարունակում եք հավատալ, ինչին եք հավատում, վերկացեք դեպի ճշմարիտը, դեպի ճշմարտության, որպեսի խապանվի սուտը, վերջանա այս սուտը, հերիքա մեզ սուտը, մենք չենք կարող ստելով ուշ լինել, սուտը չի կշտացվում։
հավաքի մարդկանց թիվը կարծես թե ավելի մեծ է, ինչ է կարծում, արդեն մարդիկ ավելի այսպես սկսում են վտանգները, որը արդեն կանգնած է Հայաստանում։ Շատ շատերը, ում հետ ես զրուցում եմ, շատ շատերը իհարկե հասկանում են իրականությունը, բայց շատ շատերը այնքան խապված են, որ էլ չեն կարողանում հավատալ ոչինչին։ Սա է խնդիրը, սա է մարդկանց խնդիրը։ Խնդրում եմ, մի հավատացեք այսօրվա համացանցում և եթերներից և մեդիա հարթակում դուրս եկող սուտ ևս սուտ ձրպարտանքների։ Այս հավաքը միայն ճշմարտության և միայն լույսի մասին է։ Եկեք դեպի ճշմարտություն։